Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ինչա տեղի ունենում։ Մեղրիում տեղի ունենում հետևյալը։ Ես չգիտեմ, ցելի մեղրեցիներ գիտեք դուք դրա մասին։ Հայաստանի պատմության ողջ պատմության, մենակ 30 տարվա ընթացքում չէ։ Հայ ժողովրդի հազարամյա պատմության ամենաերկար կամուրջն է կառուցվում այսօր Մեղրիում 700 մետր երկարությամբ կամուրջ է կառուցվում այսօր Մեղրիում, պատկերացնում եք դեպ դա ինչ է։ Այսինքն ոչ միայն Հայաստանի պատմությունը, ոչ միայն Խորհրդային Միության, այլ մեր հազարամյա պատմության մեջ մենք երբեք ավելի երկար կամուրջ չենք կառուցել եւ 2026 թվականին այդ կամուրջը կառուցվում է։ Մեղրին դառնում է Խաչմերուկ։ Գիտեք ինչ, ես մի բան եմ ուզում ձեզ ասել։ Իմ զգացողությունը որպես լրագրող, հետագայում երկարամյա քաղաքական գործունեությամբ զբաղվող, ես գիտեք ինչ, Հայաստանում կհամաձայնվեք թե չէ, ինչ որ Հայաստանում երբ որ միշտ ասեմ Մեղրի բառը արտասանել ենք, Մեղրի բառը միշտ ուղեկցվել է ինչ որ տագնապով, ինչ որ անհանգստությամբ, ինչ որ թախիծով։ Ես հիմա եկել եմ ձեզ վստահ ասել են, հիշում եք, չէ, Մեղրին տվին, հեսա տալու են, ընդ որում դա մենակ մեր ժամանակ չի եղել, մեզնից առաջել է եղել, հարցը այն չի եղել, թե Մեղրին տալու են, թե չեն տալու, հարցը այն է եղել, թե ով է տալու, երբ է տալու եւ ինչ պայմաններով է տալու։ Սիրելի մեղրեցիներ, ես ձեզ եկել եմ ասել, որ 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո Մեղրի անունը ոչ միայն թախծոտ չի հնչում, Մեղրի անունը հնչում է ուրախ, Մեղրի անունը հնչում է ուղղակի հրաշալի, Մեղրի անունը հնչում է այնպես, ինչպես հնչում են կենտրոնական անուններ, որովհետև ամբողջ աշխարհը այսօր նայում է Մեղրիին եւ մեր նման սրտատրոփ սպասում է, թե սպասում է Լսեք, նախագահ Տրամպի հետ մենք Մեղրի ենք քննարկում, նախագահ Պուտինի հետ Մեղրի ենք քննարկում, նախագահ Մակրոնի հետ Մեղրի ենք քննարկում, նախագահ Ֆոն դեր Լայենի եւ Կոշտայի հետ Մեղրի ենք քննարկում, որոնք բոլորը հիմնականում հետաքրքրում են լավ այդ ճանապարհը երբ առնելու, որովհետեւ բոլորը սպասում են, որ Մեղրին վերջապես էլի վերադառնա համաշխարհային Խաչմերուկի իր կարգավիճակին։ Եվ դուք ժողովուրդ իսկապես հələ մի րոպե այդ ծափը բանը հələ սպասեք։ Հələ այն որ ասում եմ ծուռը նստենք դուզը խոսանք։ Դուք հասկանում եք ինչա տեղի ունենում է։ Չէ լուրջ, ես ուզում եմ մենք արձանագրենք։ Կարող է մենք էլ տենց լավ չենք արձանագրում։ Այդ որ ասում ենք խաղաղության Խաչմերուկ, հիմա մեր աչքի առաջ խաղաղության Խաչմերուկը հյուսիսից հարավ եւ արևելքից արևմուտք տեղի է ունենում։ Եվ որ ասում ենք խաղաղության Խաչմերուկ, Մեղրին այդ խաղաղության Խաչմերուկի սիրտն է, Մեղրին այդ խաղաղության Խաչմերուկի հոգին է։ Դե որ այսքան ասեցիք, խնդրում եմ մենակ ճիշտը ասեք, էլի։ Խնդրում եմ ճիշտը ասեք։ Պայմանավորվում ենք, որ ճիշտն ենք ասում։ Դե մի մենակ ճիշտը ասեք, էլի, վերջին 9 ամսվա ընթացքում Մեղրիում տների ու հողի գինը ինչքան է աճել, ճիշտը ասեք, էլի, մենակ ճիշտը ասեք։ Հա? Անկեղծ։ Կարամ միկրոֆոնով է ասեմ։ Հետո ձեր վրա եմ հղում անելու։ Համայնքի ղեկավար, բայց մի րոպե կադաստրի կոմիտեի ղեկավարը ստե, չի։ Բան չի գնացել տենց հետո։ Համայնքի ղեկավարը հավաստիացնում է, որ Մեղրիում անշարժ գույքի գները կրկնապատկվել են։ Եվ դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Մեղրին ոչ միայն հավատում է խաղաղությանը, այլև Մեղրին խաղաղության Խաչմերուկ է։ Եվ ես
Եվ ես եկել եմ ձեզ մեզ բոլորի շնորհավոր եմ այս առիթով, որովհետև եթե Մեղրինը խաղաղության խաչմերուկ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունն է խաղաղության խաչմերուկ, ուրեմն Հայաստանի Հանրապետությունը բարեկեցության խաչմերուկ է, Հայաստանի Հանրապետությունը ազատության, բարեկեցության, աշխատանքի խաչմերուկ է, եւ ես համոզված եմ, որ Մեղրին ավելի ու ավելի մեծ ձգողականություն է ունենալու, մենք հիմա աշխատում ենք։ Ես համոզված եմ, որ մինչև տարվա վերջ բանի երկաթուղու շինարարության հետ կապված արդեն կոնկրետ գործողություններ կանենք, ինչը նշանակում է միջայլոց բազմաթիվ աշխատատեղեր Մեղրիում, բայց ես ենթադրում եմ, որ էլի ինչպես տեսնում ենք շատ այլ մարզերից եւ բնակավայրերից գալիս են, այս օրինակ Սիսանից մի քաղաքացի կար, որ ասեց եկել է Մեղրի աշխատանք գտնի ու չի գտնում, լավ այսքան ձգել է մի երկու ամիս է ձգի հաստատ թրիփի շրջանակներում իր համար էլ աշխատանք կգտնվի։ Եվ ուրեմն կեցցե խաղաղությունը,